Օրեր առաջ, օգոստոսի 19-ին հանրային հեռուստաընկերության հաղորդավարուհի Նարե Համբարձումյանը մայրիկ դարձավ։ Նարե եւ ամուսնո Արմեն Սարգսյանի երջանկությանը չափը սահման չկար։ Իրենց առաջնեկի համար ընտրել են մարկ անունը։ 55 սանտիմետր երկար երջանկություն, նման գրությամբ էր հանդես եկել նորաթուղ մայրիկը որդու ծննդյան օրը։ Նարեն ծննդաբերությունից հետո իր հույզերը, նոր զգացողությունները ու տպավորությունները պատմել է շոուբիզ կետեմին։ Ամսի 18-ի գիշերը եւ 19-ի վաղ առավոտ արդեն զգացի, որ մի բան այն չէ եւ գնացինք հիվանդանոց։ Մի քանի ժամ անց ծնվեց մեր մարկը։ Իմ ու բալիկիս առաջին հանդիպումը ուղակի աննկարագրելի է։ Ես բարերով չեմ կարող բացատրել, թե ինչ էի զգում։ Միայն հիշում եմ, որ նրան տեսնելուն պես անընդհատ լաց եմ եղել։ Արցունքները չէին դադարում աչքերիցս հոսել։ Եվ ամենահետաքրքիրն այն էր, որ ծնվելուց հետո, երբ լացում էր մարկը, դրեցին ինձ վրա եւ նա զգալով իմ ջերմությունը անմիջապես ցայնը կտրեց։ Այդ պահն ուղակի աննկարագրելի էր։ Իդեպ ծննդաբերության ողջ ընթացքում Նարեի կողքին է եղել նրա մայրը։ Սա այն բացառիկ դեպքերից է, երբ մայրը աղջկա կողքին է լինում ծնարանում։ Նա ձեռքս բռնած հերոսաբար կողքից կանգնած էր, իսկ երբ լսեց երեխայի ճիչը, սկսեց արտասվել։ Մարկի ու հայրիկի առաջին հանդիպումը ևս հեքիաթային ու անբացատրելի է եղել։ Նարեն նշում է, որ ինքը անհամբեր սպասում էր, թե երբ է ամուսինը գնալու իրենց տեսնելու, իսկ տեսնելուն պես նորաթուխ հայրիկի աչքերը փայլում էին եւ հուզվում էր։